Հնդկաստանն այսօր մեծ շուկով նշում է Հանրապետության օրվա 75-րդ տարեդարձը։ 47-ին Մեծ Բրիտանիայից անկախանալուց հետո սահմանադրությունն ուժի մեջ է մտել ու երկիրը դարձել է ինքնիշխան և ժողովրդավար պետություն։ Նյու Դելհիի գլխավոր ռազմական շքերթն առաջնորդել են զինված ուժերի 3 գլխավոր ստորաբաժանումների կին զինվորականները։ Կազմակերպիչները փորձել են ընդգծել բանակում կնոջ առանցքային դերը։ Գլխավոր հրապարակում հավաքվել է մոտ 77,000 հանդիսական, այդ թվում 13,000 հյուր։ Ամենապատվավոր հյուրը Ֆրանսիայի նախագահն է։ Մակրոնը շքերթին հետևել է վարչապետ Մոդիի և մյուս բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Տոնակատարություններն անցել են Հնդկաստանի զարգացում և Հնդկաստան դեմոկրատիայի հայրենիք խորագրերի ներքո։